աշխատանքային քննարկում էր, որի որոշման մասին պաշտոնական տեղեկատվություն կլինի։ Այսինքն ներողություն, ես ճիշտ մարդը չեմ, ով այդ հայտարարությունը։ Իսկ խնամքի հաստատություններում, խնամքի կենտրոններում ի սկզբանե, խնամքի կենտրոններում դեռ նախորդ շաբաթվան, ես երկու շաբաթ առաջ կարանտինային ռեժիմ էր հայտարարված, որի մասին հայտարարել ենք, որպեսզի ավելի ապահով լինեն, որովհետև խոցելի խմբերի մասին է խոսքը, մեր ծրագրերում դա պահպանվում է։ Իսկ այդ խորհրդակցությունից հետո հնարավոր է ուժեղացվի կարանտինային ռեժիմը կամ հավելյալ միջոցառումներ ձեռնարկել։ Դա կհայտարարեն արդեն, ես չեմ կարող ասել, կհայտարարեն պաշտոնապես։ Նախարարը նոր դեպքի մասին ասաց, թե չէ, թե դեռ փոփոխություն չկա։ Չէ, որևէ նոր դեպքի մասին տեղեկություն չունենք։ Շնորհակալություն։